մոտենա ձեզ։ Այսինքն, եթե ես ասել եմ նախորդ կիրակի էլ, չէ, ես եմ հարցրել, նախորդ կիրակի էլ եք այստեղ, մոտեցել եք, հարցրել եմ ես։ Նախորդ դիպվածի համար եք ասել, չէ, ասում հիմա։ Ասել եմ նախորդ կիրակի էլ եք Հա, այստեղ, այդ հիմա որ վկայակոչում է նախորդ դեպքի հետ է կապ։ Այստեղ որ տեղի ունեցավ, չէ, մենք ուշ եկանք, այդ դեպքի հետ է կապված։ Հիմա այլևս այդ անձը, եթե դուք չմոտենաք, հարցադրումներ չտաք, իր նախաձեռնությամբ ոչ կմոտենա ձեզ, ոչ էլ ինչ որ արտահայտություններ կանի։ Իր կարծիքը այդ ձև չէ ներկայացնում։ Եղավ, ես ուղղակի ձեզ էլ հորդորում եմ, ես նրան էլ հորդորեցի, ձեզ էլ եմ հորդորում։ Խնդրում եմ այդ մարդուց հարցազրույց մի վերցրեք։ Լուսաբանված է, լուսաբանելու խնդիր։ Օրինակ այս պապիկից հարցադրում չենք անի, ինչի՞ էր մի քիչ առաջ հարձակվում։ Ինչ էր անում։ Որակումներ էր տալիս օրինակ Անիին։ Որակումներ, կարծիք էր արտահայտում։ Ոնց կարծիք, վիրավորական կարծիք հայտնել է։ Կարող եմ աջ ու ձախ վիրավորել, ասեմ կարծիք Ինչ վիրավորական ինչ է, հայրիկ ջան, մի վիրավորե, կարծիքը ազատորեն արտահայտեք, բայց մի վիրավորեք, ինչ ասել, Անի ջան։ Կոնկրետ որևէ բան չի Բաց ասում եք, ձեզ որևէ բան չէ։ Մարդը այս ամենը նոր էս ներկայությամբ ձեր գործունեությունը, անաչառությունը եւ օբյեկտիվությունը կասկածի տակ դրել, դուք դրանից վիրավորվեցիք։ Հա, մարդը եթե ուղիղ եթերով իր աշխատանքն է կատարում, գա կողքից ինչ որ այդպիսի որակումներ տա։ Նման աշխատանք կա։ Լավ, սիրելիներ, եկեք այսքանով սահմանափակվենք, ասում եմ, նշված անձը, որ մատնացույց արեցիք, որ վիրավորական արտահայտություն հասցրեց ձեր անձի հանդեպ, կապված, չգիտեմ, կարող է նույնիսկ մասնագիտական գործունեություն, դա քաղիրավական հարաբերություն է Այսինքն, կարող։ եթե որևէ մեկը գա հիմա, օրինակ, Փաշինյանի հասցեին նման արտահայտություններ անի, բերանը Քիչ են, քիչ են արել, Անի ջան։ Քիչ են արել։ Բերանը փակել են եւ Լավ, հեռացրել են տարածքից։ այդ հարցադրումը տալու բանն է, քիչ են, Կարելի եկեղեցում բարձր խոսել ու հայ Լավ, տիկին, մի րոպե, հա։ Ով է հայո, ով է հայո։ Ջորջ ջան, տեսնում եք, այսպես խոսալով տենց է լինում։ Դուք ձեր աշխատանքը շարունակեք։ Որևէ հարցադրում չանեք, Ժողովուրդ ջան, չէ, իրեն մի մոտեցեք, ինքը ձեզ չի մոտենում։ Որոշում որտեղ ինչ անել։ Դուք եք որոշում որտեղ ինչ անել։ Սխալ եք ասում։ Ով դուք ունեք Չափահարողներին հարցնեի։ Իր հետ գործ չունեք, հա։ Մի ներողություն, մենք իրեն հարց չենք հղում, ինքն է։ Մեկ ինտերվյու բոլորի տամ։ 30 տարի ինչ որ կատարել է, Որակում էր հզոր։ Հատիկ հատիկ փաստագրած։ Հզոր լրագրող էր։ Գնացեք պատճառի Եղել փաստ, որ Հզոր սադրիչը ուրիշ բան է, լրագրող դա ձեր պարտականություն։ Դուք էլ եք հիմա կանգնած սադրում։ Տիկին, ձեզ ասել են, որ գաք հենց ինձ թիրախավորեք։ Ձեզ ասել են, որ գաք հենց ինձ թիրախավորեք։ Լավ է, դու ինտերվյու ուզում եք ինտերվյու վերցրեք։ Թող չխանգարեն։ Ուզում եք ինտերվյու վերցրեք։ Ես 30 տարվա ինտերվյու եմ տալիս։ Լսում ես, ես չեմ կարող։ Այս հավաքվել են, անցեք ստեղ, որտեղ այս փաստաթղթերը ինչ խոս